Ժորժան, մենք ինչի մասին ենք խոսում։ Իմ մոտ տպավորությունը ոնց որ մենք հավաքվել ենք հարց ու պատասխան, ասես մարմանդ ինչ որ զրուց ենք տանում, բան ենք վերլուծում։ Դուք հասկանում եք, որ 75% Արցախի կորցրել ենք ու հիմա կորցնում ենք Հայաստանը։ Այո, կորցնում ենք։ Օ, ի՞նչ։ Ձենը թելավ, հա արդեն։ Այո, կորցնում եք Հայաստանը, մեղավոր եք։ Խնդրում եմ իստոչ ընդհատեն եւ։ Կորեկտ, ամենընդհատմանը չի որ պետք է տենց պատասխանել։ Խնդրում եմ կորեկտության, ձեր խմբակցության պատգամավորներին կորչանեք։ Մեղավորան դիմությունը։ Մի րոպե, ես մի վարկյան էլի մելքում եմ։ Ես լսում եմ իշխանությանը, լսում եմ պարոն Փաշինյանին, մեղավորան դիմությունը։ Սա բարի է, տվե մեղավորան դիմությունը։ Մենք ամեն ինչում մեղավոր ենք։ Ասում եք իշխանություն եք եղել։ Կարող է Հայաստանում չենք ապրում, այդ երբ ենք եղել իշխանություն, խաբար չենք։ Չէ, հետարքիր է ինձ։ Կամ ուրիշ մի բան, ասում եք, գիտեք ինչ կա, մենք ներկայացնում ենք ժողովրդին, կներեք այն ժողովրդին եւ այն արժանապատիվ քաղաքացուն, ում արժանապատվությունը մնաց օկուպացված Շուշիում, թե օկուպացված Հադրութում։ Որ ժողովրդին, ասում եք, մի սնվեք ադրբեջանական բանից, լրատվա միջոցներից։ Մի հատ Շուրնուխի ճանապարհին գնացեք, տեսեք, ընդեղ են կանգնած։ Կարող է՞ ադրբեջանական լրատվա միջոցից ենք իմացել։ Դուք ասում եք եկեք, մենք նստենք, քննարկենք, ինչ քննարկենք, օրեց օր վիճակը վատանում է, ու ամենավատը այն է, որ ոչ նախկինում էիք լսում։ Պարզապես լսում, ոչ թե գալիս ասում ենք, չէ, պետք է սենց անեք, ասում ենք, ժողովուրդ ջան, սենց վիճակա լինելու։ Ասում եք, չէ։ Ասում եք, մենք գիտենք ինչ ենք անում, տեսակ ինչ ենք անում։ Չէ, ես ոչ մի դեպքում չեմ անձնավորում, ոչ մեկին չեմ վիրավորում, բայց գոյություն ունի հստակ իրողություն։ Այո, տապալել եք։ Այո, պետք է հրաժարական տակ։ Այո, որ ասում եք, դե նստենք, քննարկենք, չէ՞, ոչ ժամանակ կա քննարկել, ոչ էլ բան, ամեն օր մենք կորցնում ենք։ Եփեք հեռանալու։ Հարցը գրավոր, խնդրում եմ ձևակերպեք պատասխան կլինի։ Շնորհակալություն։ Եկելու իրավ հարցը, որ գրավոր, ու՞մ եք արձա, կներեք, ու՞մ եք արձագանքելու։ Ներեցեք, ում եք արձագանքում։ Ում եք արձագանքում։ Չեք, խնդրում եմ ձեր հարցը գրավոր ուղարկեք։ Պարոն Փաշինյան, ամբյոնից են պատասխանում, ամեն տեղից հնչեցվածին չի համարվում։ Տիկին տունը հարցը, խնդրում եմ, գրավոր, շնորհակալություն։ Նիստավարտված եմ։